համար ոչ մի տարբերություն չկա ոչ Սերժ Սարգսյանի, ոչ Ռոբերտ Քոչարյանի միջև։ Եթե կհիշեք, այդ ժամանակ նրանց անվանում էին սիամյան երկվորյակներ, ըստ էության դա մի հրեշ էր երկու գլխով, որը Հայաստանը 20 տարի մասնատեց իրենց սեփական հարցերը լուծելու համար, իրենց սեփական թիմերի հարցերը լուծելու համար, բայց բարեբախտաբար պատմությունը ունեցավ այլ ընթացք եւ հետ վերադարձ չի լինելու։ Սերժ Սարգսյանն էլ ճեպազրույց ունեցավ, պատասխան ճեպազրույց, եւ ասաց, որ ցանկացածը կարող է գալ, բացի Նիկոլ Փաշինյանից, եւ իրենց օրակարգում մնում է դա։ Իրենց իշխանություն պետք չի, իրենց պետք է, որ այս իշխանությունը գնա, Գիտեք, եւ ինքը 20 տարի անգամ Ռոբերտ Քոչարյան։ Գիտեք, շատ լավ է, որ ասում են, իմ ասածը հաստատվում է դրանով։ Բայց ամեն դեպքում դուք վստահություն ունեք, որ հայ ժողովուրդը այս մարդկանց եւ այս ուժերը չի Իհարկե, կարող վերաբերել։ մերժված մարդիկ եւ քաղաքական դիակները չեն կարող նորից վերադառնալ եւ վերակենդանանալ, դա բացառվում է։